ցանկացած ցանկացում իհարկե ցանկալի չէ եւ կարող է բացաբար անդրադառնալ մեր մրցունակության վրա եթե դա պայմանավորված չէ հավելյալ արժեքով լրացուցիչ ծառայություններով ծառայությունների որակի բարձրացմամբ այնպես որ այդ ծառայություններից օգտվողը սպառողը այսպես արտահայտություն կա value of money հա ինքն ինքը բավարարված չի զգում եւ ավելի լավ չի զգում այդ ավել գումարը վճարելով ինքն եթե ինքը հասկանում է որ մի քիչ ավելի թանկ վճարեց եւ ստացավ համարժեք ծառայություն եւ դա ավելի լավ էր դա իհարկե ավելի լավ է մենք հուսով ենք եւ կարծում ենք որ այս առումով զվարթնոցի հա դառնու տաճարի զվարթ գների հետ կապված հենց պայմանավորված է որտեղ ինչպես հայտարարում են պատասխանատուները չէ դա պայմանավորված է ծառայությունների որակի բարձրացմամբ այնտեղ անհրաժեշտ հա այնտեղ լրացուցիչ ծառայություններ ներառելով հավելյալ արժեքով եւ այլն եւ մենք հուսով ենք որ դա այդպես պետք է լինի եւ այդ դեպքում հուսով ենք որ դա էական բացասական ազդեցություն պետք է ունենա մեր զբոսաշրջային արդյունքի վրա եւ սա ես ոչ միայն ասում եմ հենց գառնու տոմսերի գների հետ կապված պարզապես ես սա ուզում եմ նշել ընդհանրապես մեր ամբողջ զբոսաշրջային արդյունաբերության ներկայացուցիչների մասնավոր հատվածի որ բոլորս պետք է դա հաշվի առնենք այսինքն եթե մենք որևէ ձևով մտածում ենք գնային փոփոխություն կամ այլ փոփոխություն շատ բաներ պետք է հաշվի առնենք եւ եթե իրականում ծառայությունների որակի համար հավելյալ արժեք ստեղծելու լրացուցիչ ծառայություններ եւ այլ սրանցով պայմանավորված են բնական է դա բայց եթե ոչ պետք է մենք նախապես քննարկենք հասկանանք թե արդյոք ինչ հետևանքներ դա կունենա եւ նորից ես կրկնում եմ կապված գառնու հայտարարել են պատասխանատուները օրինակ լրացուցիչ ծառայություններ նախատեսվում է օրինակ լուսավորությունը չէ կա հայտարարություն եւ Facebook-յան էջով եւ հա պարոն Թարվերյան ինձ ասուլիսներ տվել է թեմայով եւ հայտարարություններ արել է եւ այնտեղ բարեկարգման հետ կապված եւ տաճարի լուսավորության երբ որ դրա համար հավելյալ վճար էր դանձվում դրա կարիքը չի լինելու բացի դրանից շաբաթ կիրակի օրերին մշակութային միջոցառումների կազմակերպման առումով նման հավելյալ ծառայություններ ծառայությունների որակի բարձրացման ուղղված հարցեր նշված են հայտարարության մեջ թե ինչով են պայմանավորված այդ գների բարձրացումը եւ հուսանք որ դա իրականում զբոսաշրջիկների կողմից կընդունվի եւ բացական ազդեցություն չի ունենա մեր մրցունակության եւ հետեւաբար նաեւ այցելությունների քանակի վրա մենք իհարկե այդ հարցերը նորից կքննարկենք որովհետեւ այդ քննարկումները միշտ կա բոլոր շահագրգիռ կողմերի միջեւ պետական մասնավոր եւ մենք նման քննարկում լրացուցիչ ունենանք եւ պետական եւ մասնավոր հատվածի ներկայացուցիչների մասնակցությամբ իսկ աշխարհում ընդունված կարգերը կար տեղացիների համար դները եթե ոչ մուտքների ոնե ապրի դալ դա նա կարգերը հաստատել իհարկե կա հենց նույն գառնու տաճարնել մյուս հա զվարթնոցնել այնտեղ տեղացիների համար այլ գին է հա ու քաղաքացիների համար այլ ինչը նույնպես շատ ժամանակ ասեմ ձեզ որ քննարկման առարկա է դառնում եւ նույնպես դրա մեր հարգաժան լրագրողների կողմից հանրության կողմից օրինակ հարց են տալիս ինչու ենք օրինակ այս դեպքում խտրականություն դնում եւ այդպես գնային տեղացիների համար այլ գին իսկ օտարիկացիների համար այլ գին մանավանդ որ արտասահմանյան այցելուների զբոսաշրջիկների մեջ լինում են նաև շատ սփյուռքահայեր եւ ինչու սփյուռքահայը եւ հայաստանցի հայը պետք է տարբեր վճարում անեն եւ այս հարցին առաջադառնալով մենք միշտ պատասխանել ենք որ հարգելիներ սա ոչ թե խտրականություն է սա ոչ թե ավելի բարձր գին է սահմանվում օտարերկրացու համար այլ պարզապես զեղչային համակարգ է կիրառվում տեղացիների համար շատ հարցեր հաշվի առնելով հաշվի առնելով նաև որ մենք պետք է հնարավորություն տանք նաև մեր հայրենակիցներին երեխաներին, չէ, ուսանողներին, որ կարողանան նրանք հնարություն ունենան հնարավորինս տեղյակ լինելու մեր պատմամշակութային ժառանգությունը։